Բարեկամ, մերս ուրախ եմ ողջունել ձեզ իմ անկրկնելի, մոգական, կախարդական աստրոմագիա եւ թալիսմաններ YouTube-ի անալիքի վրա։ Եվ եթե դուք առաջի անգամ եք դիտում այս վիդեոները, անպայման բաժանորդագրվեք այս ալիքին, որովհետեւ այստեղ դուք կգտնեք բազմաթիվ զանազան մոգական արարողություններ, հնարքներ եւ հմարախոսություններ, որոնք կդարձնեն ձեր կյանքը էլ ավելի հաջողակ եւ կնպաստեն բարգավաճմանը կյանքի տարբեր ոլորտներում։ Սիրելի բարեկամներ, գիտեք, որ օգոստոսի 1-ին, այսինքն վաղը, եթե դուք դիտում եք այս վիդեոն հիմա, ցանկալի է ինչքան շուտ դիտեք ին վիդեոները, այնքան լավ, օգոստոսի 1-ին 2023 թվականի մեզ մոտ լիալուսինը, այս ամիս, այսինքն 2023 թվականի օգոստոսին հատուկ մոգական ամիս է, եւ մենք ունենում ենք երկու լիալուսին մեկի փոխարեն, այսինքն լիալուսին կլինի օգոստոսի 1-ին եւ 31-ին, եւ ահա այս արարողությունը, որը ես այժմ ձեզ կներկայացնեմ, դուք կարող եք կատարել եւ օգոստոսի 1-ին եւ օգոստոսի 31-ին, եւ առհասարակ յուրաքանչյուր լիալուսին դուք կարող եք կատարել այս արարողությունը, այստեղ միայն կհզորանա այդ արարողության ուժը, եւ սա հզոր փողաբեր արարողություն է, որը կատարվում է լիալուսնի օրը։ Դու կարող եք տարին 12 ամիս կատարել այս արարողությունը բոլոր լիալուսիների ժամանակ եւ կտեսնեք, որ ինչպես է ձեր ֆինանսական հաջողությունը, այսպես օրը ստորե աճում եւ ինչպես բարգավաճումը, բարեկեցությունը ձեզ այսպես երբեք այլևս չի լքում։ Ինչ է անհրաժեշտ, Սաշա, պարզ արարողություն է, սիրելի բարեկամներ, պարզապես միայն շատ ծույլ մարդը չի անի այս արարողությունը, եթե չեք անում, բնականաբար արդյունք չեք ստանում, միայն նայելը բավարար չէ։ Ինչ է անհրաժեշտ այս արարողության համար, մեզ պետք կգան, սիրելի բարեկամներ, ցանկացած, ուրեմն թղթադրամ, ցանկացած թղթադրամ կարող եք վերցնել, անգամ 1000 դրամանոց ամենացած հրաժողության, այնուհետև 4 հատ մոմ, կարող եք ցանկացած մոմեր վերցնել, ինչպես մեղրամոմ, այնպես էլ եկեղեցական մոմեր, գույնը էական չէ, ես կանաչ գույնի եմ վերցրել, որովհետև ի վերջո սա փողաբեր արարողություն է, եւ բնականաբար կանաչ գույնը ավելի կուժեղացնի այսպես այդ էֆեկտը, փողաբեր էֆեկտը, եւ այնուհետեւ նաեւ 4 հատ մետաղադրամ ցանկացած արժողության, բայց եթե կարող եք վերցրեք այնպիսի մետաղադրամներ, որ 5-ի լինի, արժույթը լինի 5-ի, վերցրեք այդպիսի մետաղադրամներ, բայց կարող եք ցանկացածը վերցնել, այստեղ սահմանափակում չկա։ Ես նաև մի գաղտնիք ձեզ բացեմ, սիրելի բարեկամներ, ընդհանրապես փողաբեր, որոշ փողաբեր արարողություններ շատ ավելի լավ են աշխատում, եթե դուք դրանք անում եք այլ երկրների մետաղադրամներով։ Այսօր ես վերցրել եմ վրացական մետաղադրամներ, մի անգամ ես այդպես փորձեցի, Թունիսից նոր է եկել եւ հայկական մետաղադրամներ չունեի, եւ ստիպված այդ արարողությունը ես կատարեցի Թունիսից այսպես մնացած մետաղադրամներով, եւ շատ ուժեղ արդյունք ստացա, անսպասելի ուժեղ արդյունք ստացա, եւ այդ իսկ պատճառով հորդորում եմ ձեզ նաեւ այսպես փորձել, եթե չունեք սովորական հայկական մեր մետաղադրամներով կատարեք այս արարողությունը, կարծում եմ լավ է երևում։ Այնուհետև, սիրելի բարեկամներ, պետք է բնականաբար մոմերը շարել մետաղադրամների վրա, շարում ենք մոմերը, 4 ուղղության 4 կողմերով դնում ենք, սա աշխարհի 4 կողմերն է խորհրդանշում, եւ այսպես, այսինքն ֆինանսական հաջողությունը այդ 4 կողմերից պետք է գա դեպի մեզ, այսպես շարում ենք, հերթականություն իհարկե իական չէ, այնուհետև վառում ենք մոմերը ժամացույցի սլաքի ուղղությամբ, ցանկալի է վառել լուցկի յոս, սիրելի բարեկամներ, որովհետև դա բնական նյութ է,
Ավելի հզոր կաշխատի ցանկացած արարողություն։ Ահա, վառեցինք։ Երբ արդեն վառվում են բոլոր 4 մոմերը, սիրելի բարեկամներ, պետք է կարդալ այն արարողությունը, որը կցված կլինի այս վիդեոյի տակ առաջին մեկնաբանության մեջ 7 անգամ։ Ահա, ասում եք այդ արարողությունը և վերջ, թողնում եք, որ մոմերը այրվեն մինչև վերջ, սիրելի բարեկամներ։ Մոմերը այրվեցին մինչև վերջ։ Մեզ մոտ մնաց մեղրամոմի մի փոքր մաս այս մետաղադրամների վրա, ենթադրենք։ Եվ այս մնացորդներով մոմերի մետաղադրամները պետք է տանել և թողնել որևիցե խաչմերուկում, 3 կամ ավելի ցանկալի կլինի 4 կողմերի, որովհետև մենք 4 մոմ ենք վերցրել, 4 մետաղադրամ ենք վերցրել, որը խորհրդանշում է հաջողությունը այդ 4 կողմերից աշխարհագրական։ Ինչ վերաբերվում է այս թղթադրամի, թղթադրամը ծախսել խստիվ արգելվում է, սիրելի բարեկամներ, դու կարող եք այս թղթադրամը օգտագործել այլ արարողություններում, որոնք հենց լիալուսնի օրն են կատարում, այլ արարողություններում չեք կարող օգտագործել, միայն լիալուսնի օրը կատարվելիք արարողություններում կարող եք սա օգտագործել, կամ հենց այս նույն արարողության համար 1 ամիս անց, այսինքն հիմա եթե դուք օգոստոսի 1-ին արեցիք, միայն օգոստոսի 1-ին, ինձ մի ասեք, ես չտեսա վիդեոն, կարելի օգոստոսի 2-ին անեմ, 4-ին անեմ, սիրելի բարեկամներ, եթե մենք չենք հետևում մոգության օրինաչափություններին և չենք օգտագործում հենց այն հզոր օրը, լիալուսնի օրը, որպեսզի ներգրավենք այդ հաջողությունը, այլ օրերին այս արարողությունը անիմաստ է, պարզապես չի աշխատի։ Եվ այսինքն խստիվ հետևեք այն բոլոր ցուցումներին, որ ես տալիս եմ, եթե դուք չեք կատարում այնպես, ինչպես ես ներկայացնում եմ, բնականաբար ձեր մոտ չի աշխատի սա։ Այս թղթադրամը դուք կարող եք պահել ձեր աշխատավայրում, եթե ինչ-որ բիզնես ունեք, ենթադրենք ինչ-որ կասաների մոտ կամ ընդհանրապես ձեր դարակում, որտեղ դուք աշխատում եք, աշխատասեղան, եթե աշխատասեղանի շուրջն եք աշխատում, եթե դուք տանն եք աշխատում, անհատ այսպես ֆրիլանսով եք զբաղվում, ուրեմն այս թղթադրամը պահում եք ձեր դրամապանակում և հիշում եք և չեք ծախսում, եթե դուք սա ծախսեք, դուք կծախսեք նաև ձեր ֆինանսական հաջողությունը, կփակվի այդ դուրը։ Այսքանը, սիրելիներս, անպայման բաժանորդագրվեք Աստրոմագ և Թալիսմաններին YouTube-յան ալիքին, բաժանորդագրվեք նաև աստղային խորհրդատու Աննե Հախվերդյանետ իմ աստղաբանական ալիքին, որովհետև այնտեղ ես բոլոր լուսնային օրերի մասին եմ պատմում և ցիկլերն եմ ներկայացնում, ասում եմ երբ կլինի այդ նորալուսինը և լիալուսինը, որպեսի տեղեկացված լինեք, անպայման հետևեք այդ ամենօրյա կանխատեսումներին այդ ալիքի վրա առկա։ Եվ նաև կիսվեք այս վիդյոներով սոցցանցերում և գրեք մեկնաբանություններում, էլ որ թեմայով կցանկանայիք լսել մոգական արարողություններ կամ հմայախոսություններ։ Այսքանը կհանդիպենք, հաջողություն։